Բարև ձեզ հարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության հերթական նիստի աշխատանքները, նախ պիտի հաստատենք օրակարգը, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, հարցեր չկան, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ, դեմ չկա, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, Փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, խնդրեմ պարոն Ջանջուղայել։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, չեմ առաջարկում քննարկման առարկա դարձնել, ուղղակի կան նախագծեր, որոնց հետ կապված կոմիտեի նիստում քննարկման արդյունքները դեռևս վերջնական տարբերակում խմբագրական բնույթի արտացոլված չեն, պիտի խնդրեմ դա հաշվի առնելով հավանություն տրվի, եւ երկրորդը կան նախագծեր, որոնց դեպքում անհամապատասխանություն կա նախագծերում ներառված առաջիկա ժամանակահատվածի բյուջետային ցուցանիշների հետ, պիտի խնդրեմ, որպեսզի նախագծերը ձեզ ներկայացվեն ստորագրության, այն տրամաբանությամբ, որ դրանք չեն կարող շեղվել միջնաժամկետ ծախսերի ծրագրի բովանդակությունից, թե մակրոտնտեսական շրջանակի եւ թե բյուջետային շրջանակի իմաստով, որտեղ ենթադրվում է, որ չենք կարող ունենալ նույն ժամանակահատվածի տարբեր ցուցանիշներ կառավարության տարբեր որոշումներով արտացոլված, եթե անհրաժեշտություն կա վերադառնալ բյուջետային շրջանակներին քննարկել, ապա կարող ենք դա քննարկման առարկա դարձնելուց հետո վերանայել նաև այն ցուցանիշները, որոնք ներառված են այս նախագծերում։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, բայց պարոն Ջանջուղազյան, գործնականում հիմա այնպիսի տեքստ ասացիք, որ ենթադրում եմ պետեկամուտների կոմիտեի նախագահ կուզենա արձագանքել, բայց ես առաջարկում եմ իսկապես չքննարկել էկոնոմիկայի նախարարն էլ եւ աշխատանքային կարգով կարծում եմ պետք է քննարկել, որովհետեւ պետեկամուտների կոմիտեի խոսքը մասնավորապես վերաբերում է պետեկամուտների կոմիտեի ռազմավարության հաստատմանը եւ մենք աշխատանքային քննարկումներ ենք ունեցել այդ թեմայով եւ այո ձեր դիրքորոշումը պարզ է հիմնավոր է, բայց նաեւ կա այլ տեսակետ, որ գուցե թե այդ ծրագրերի իրականացման համար հնարավոր կլինի ներգրավել ոչ բյուջետային միջոցներ, այդտեղ դրա հետ կապված էլ հարցեր են ծագում, բայց ես առաջարկում եմ դա աշխատանքային կարգով քննարկենք, հասկանալու համար, թե ինչքանով այս երկու մոտեցումները կարող են ձևակերպվել որպես կոմպրոմիս։ Այսինքն, եթե պարզվի, որ դա գործնականում հնարավոր է, դա կարձանագրենք, եթե պարզվի, որ գործնականում հնարավոր չի, այլ արձանագրում կանենք։ Շնորհակալ եմ, այլ համեցեք, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, չնայած պարոն Ջանջուղազյանը արդեն նշեց, կան նախագծեր, որոնցում կոմիտեի ընթացքում որոշակի փոփոխություններ են առաջարկվել եւ ամբողջությամբ հիմա այստեղ զետեղված չեն, մասնավորապես 32-րդ հարցում ոչ էական թվային ցուցանիշների փոփոխություն կա, կխնդրեմ ուղղակի հաստատելուց հետո հնարավորություն լինի դրանք փոփոխել, նոր ներկայացնել ստորագրության։ Այո, այսինքն խմբագրական փոփոխությունների հնարավորությունով, համեցեք պարոն Առաքել։ Պարոն վարչապետ, նմանատիպ խնդիր էլ կա 43-րդ չզեկուցող հարցում, մի փոքր խմբագրական ձևակերպումներ կան, որ կշտկեն այսօրվա ընթացքում, խնդրում ենք թույլատրել նման ձևով ներկայացնել ստորագրման։ Շատ լավ, համաձայնեցված է, չէ՞ արվում այդ փոփոխությունները։ Այսինքն, որպեսզի շահագրգիռ գերատեսչությունները բոլորը տեղեկանան, թե ինչ կարգի փոփոխություններ է արվում, այլ համեցեք, պարոն Քերոբյան։ Ես ուղղակի ուզում եմ ասել, որ պարոն Ջանջուղազյանի նկարագրության տակ կընկնեն չզեկուցվող հարցերի երևի կեսը, դրա համար պետք է որոշենք, էլի, այսինքն հստակ որոշենք, հաստատում ենք, թե չենք հաստատում։ Պայմանավորվեցինք, որ հաստատում ենք, բայց մինչև ստորագրության հասնելը աշխատանքային քննարկում ենք ունենում եւ սկզբունք ենք որդեգրում, թե նման դեպքերում ոնց ենք մոտենում հարցի։ Շատ լավ։ Այլ դիտարկումներ կան։ Չկան դիտարկումներ, ըստ այդմ դրվում է քվեարկության չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը։ Դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Այժմ քննարկում ենք զեկուցվող հարցերը, քննարկում ենք հարցը։ Համեցեք, պարոն Բադմիրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ կուզեի երկու կարևոր նախագծերի մասին խոսել, որոնցից մեկը նախորդ նիստերում ենք ընդունել եւ մեկը հերակա քվեարկությամբ եւ ընդգրկվելու են ազգային ժողովի արտահերթ նիստում։
քաղաքացիական օրենսգրքում եւ Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողի կյանքին եւ առողջությանը պատճառված վնասի հատուցման մասին օրենքում փոփոխությունների մասին է խոսքը, որով կարգավորել ենք մի շարք հարաբերություններ, որը հնարավորություն կտա մարտական գործողություններին մասնակցած մեր հայրենակիցներին հատուցում ստանալ հիմնադրամից։ Մասնավորապես ի թիվս այլ հարցերի կարգավորել ենք հետևյալը. հիմա անհայտ բացակայող ճանաչելու համար անհրաժեշտ է, որպեսզի վերջին 1 տարվա ընթացքում բնակության վայրում հայտնի չլինեն տեղեկություններ գտնվելու վայրի մասին։ Մենք բացառություն ենք սահմանում, ավելի ճիշտ հատուկ կարգավորում զինծառայողների համար ռազմական գործողություններով պայմանավորված եւ այդ ժամկետը կրճատում ենք դարձնելով 3 ամիս։ Ընդ որում հետադարձ ուժով տարածում են կարգավորումը սեպտեմբերի 27-ից հետո ցակած հարաբերությունների նկատմամբ, ինչը նշանակում է, որ ընտանիքի անդամները շահագրգիռ անձինք կարող են դիմել դատարան անհայտ բացակայող ճանաչելու համար եւ դատական ակտը օրինական ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո դիմել հատուցման հիմնադրամ անհայտ բացակայող ճանաչելու փաստի հիման վրա հատուցում ստանալու նպատակով եւ մյուս փոփոխությունը, որ անում են, գործող կարգավորումներով դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելուց հետո 6 ամիս պետք է անցնի, որպեսզի հատուցումը տրամադրվի։ Մենք այդ 6 ամիս ժամկետն ենք կրճատում, այսինքն եթե դիտարկենք սեպտեմբերի 27-ից հետո ցակած հարաբերությունները արդեն չէ միանշանակ դատական ակտը օրինական ուժի մեջ մտնելու պահին այդ 3 ամիսը անցած կլինի եւ մեր հայրենակիցները հնարավորություն կունենան դիմելու եւ անհայտ բացակայողի հիմքով հատուցումը ստանալու։ Հիշեցնեմ, խոսքը գործող կարգավորումներով 82 միլիոն կամ 70 միլիոն հատուցման մասին է խոսքը, կախված կարգավիճակից անձի, որից 10 միլիոնը տրվում է միանվագ, մնացածը 20 տարվա մեջ ամսական հավասարաչափ բաշխվում է։ Հաջորդ փոփոխությունը, որ արել ենք, գիտենք, որ մարտական գործողություններին մասնակցել են կամավորականներ, որոնք այսպես զորահավաքային process-ում ներգրավված չեն եղել եւ գործող օրենքը այդ մասով բաց ունի։ Մենք այնպես ենք կարգավորում, որպեսզի պաշտպանության նախարարության տրված տեղեկանքի հիման վրա այն անձինք, ովքեր պայմանագրային զինծառայող չեն կամ պարտադիր զինվորական ծառայության մեջ չեն ներգրավված, ոչ էլ զորահավաքային process-ում են ներգրավել մարտական գործողություններին, իրենք հնարավորություն ունենան դիմելու պաշտպանության նախարարությանը, ստանալու տեղեկանք եւ դրանից հետո դիմելու հիմնադրամ կրկին հատուցում ստանալու համար եւ նկատի ունենալով այն հանգամանքը, որ գործող կարգավորումներով հիմնադրամի եկամուտները դրոշմանիշային վճարների ձևավորվող բավարար չեն լինելու կախված վերջի ռազմական գործողությունների հետ մեր հայրենակիցներին բոլորին թե մահվան դեպքերում, թե առաջին երկրորդ կարգի հաշմանդամության դեպքում ամբողջ ծավալով հատուցելու համար փոփոխություն է կատարվել դրոշմանիշային վճարների հետ կապված, որոնք կիսա պրոգրեսիվ կարող ենք անվանել, այսինքն կախված անձի եկամուտներից դրոշմանիշային վճարի չափը փոխվում է մինչև 100,000 դրամ եկամտի դեպքում 1500 դրամ է, 100,000-ից մինչև 200,000 3000 դրամ եւ այդպես սանդղակով հասնում ենք մինչև 15000 դրամ վճարումների ու եկամուտը օրինակ 1 միլիոնը գերազանցում է եւ նույն կարգավորումը կա անհատ ձեռնարկատերերի եւ նոտարների համար նույն սանդղակով դրոշմանիշային վճարների չափը բարձրանում է, այս ամենը արվում է նրա համար, որ մեր բոլոր հայրենակիցները, ովքեր ռազմական գործողություններին մասնակցություն են ունեցել եւ վրա է հասել հատուցման դեպքը, հնարավորություն ունենա պետությունը հատուցելու, այդ թվում նաեւ կամավորականներին։ Սա այս նախագծերի մասով, որը առաջիկայում արտահերտ նիստում ազգային ժողովի կքննարկվի եւ ձեր թույլտվությամբ ես կուզեի նաեւ խոսք տայիք ոստիկանապետի տեղակալ պարոն Ֆիդանյանին, ով կանրադառնա նաև ճանապարհային ոստիկանության ակտերի մասով համաներման նախագծին, որը համատեղ ոստիկանության հետ մշակում ենք։ Շնորհակալ եմ։ Մեծարգո պարոն վարչապետ, խոսքը վերաբերում է այն վարչական որոշումների չեղարկմանը, որոնք Ադրբեջանի կողմից սանձազերծված ռազմական գործողությունների հետևանքով Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության քաղաքացիների կողմից սույն թվականի սեպտեմբերի 27-ից մինչ դեկտեմբերի 27-ը ճանապարհային
երթևեկության անվտանգության բնագավառի օրենսդրության մի շարք հոդվածների խախտումների համար վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքով կայացվել են վարչական տուժ նշանակելու մասին որոշումներ։ Առաջարկում ենք երկու կարգավորում տվյալ հարցի, առաջինը դա մի շարք վարչական իրավախախտումների համար կիրառված վարչական տուժերի համաներման մասին օրենքի ընդունումն է, որի նախագիծը ըստ էության արդեն իսկ նախնական տարբերակով պատրաստ է, եւ երկրորդ կարգավորումը վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում արդեն իսկ արկա հոդված 17-ով կարգավորվող ծայրահեղ անհրաժեշտության կիրառումն է, որի դրույթները կարող ենք գլոբալ առումով նաև համապատասխանում են առաջադրված հարցի կարգավորմանը։ Հետևաբար, որ տարբերակն էլ, որ կիրառելի կլինի, ընդունելի կլինի, պատրաստ ենք դրանց կատարմանը։ Շնորհակալ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ 2 օր առաջ Գորայք համայնքում քաղաքացիներից մեկը այսպիսի հարց բարձրացրեց, որ պատերազմի մասնակիցների երթևեկության հետ կապված տուգանքներ են գալիս այն պարագայում, երբ ծայրահեղ անհրաժեշտությունից կախված որոշակի երթևեկության կանոնների խախտումներ են տեղի ունեցել եւ մենք արագ արձագանքում ենք։ Այստեղ եւ նախորդ որոշումների նախկինում կայացրած որոշումների հետ կապված մենք բախվելու ենք մի խնդրի հետ։ Ցավոք սրտի նման որոշումների ընդունման պարագայում միշտ լինում են դեպքեր, երբ տվյալ արտոնության շահառուչ հանդիսացող անձինք փորձում են օգտվել այդ արտոնությունից եւ հետեւաբար դրա համար շատ կարեւոր է, որ մենք կարողանանք հնարավորինս արագ պարոն Հարությունյան ռազմական գործողությունների մասնակիցներին նույնականացնել եւ դա հավաստող պաշտոնապես հաստատել, որպեսզի մենք չունենանք երկու իրավիճակ, որոնք էլ հավասարաբար տհաճ են։ Առաջինը, որ ռազմական գործողություններին չմասնակցած անձինք չկարողանան այդպիսի անվան ներքո հանդես գալ եւ օգտվել ամենատարբեր արտոնություններից, եւ երկրորդը ռազմական գործողություններին մասնակցած անձինք ստիպված չլինեն չափից երկար սպասել, որպեսզի իրենց այդ մասնակցության փաստը պաշտոնապես հաստատվի եւ այսինքն նրանք ավելորդ քաշքշուկների մեջ չընկնեն եւ սա շատ կարեւոր է, որ պաշտպանության նախարարությունը այստեղ մաքսիմալ էֆեկտիվ եւ արդյունավետ գործի, որպեսզի այդ հավաստիացումները լինեն։ Իհարկե ես կարծում եմ, այս դեպքում կարող ենք պետք է մենք մտածենք նաեւ այն կամավորների մասին, ովքեր ճիշտ է իրանք ռազմական գործողություններին ամենաակտիվ մասնակցություն չեն ունեցել, բայց որոշակի կամավորական աշխատանք են իրականացրել։ Այս քննարկումների ընթացքում թերևս այս հարցի նույնականացման, այս շահառուների այս խմբի նույնականացման մասին էլ պետք է մտածել, որ եւ ինչ որ որոշում կայացնել։ Համեցեք, պարոն Քերոտ։ Ես ուզում եմ ասել, որ իհարկե սա լրացուցիչ ծախս դնելու բիզնեսի գործատուների եւ աշխատող մարդկանց համար, բայց հիմնադրամի տնօրինության հետ մենք նայել ենք ֆինանսական մոդելը եւ այս պահին առաջարկվող նախագիծը այն հնարավոր նվազագույնն է եւ նույնիսկ կարելի ասել մի քիչ եւ նախատեսում եմ, որ լրացուցիչ fundraising կընդգրկի, որպեսզի կարողանանք մենք մեր զոհված եւ հաշմված եղբայրների ընտանիքներին նկատմամբ կատարել մեր օրենքով սահմանված պարտավորությունը, այնպես որ իհարկե հասկանում եմ, որ սա դրացուցիչ բեռ է, բայց սա հնարավոր ամենափոքր բեռն է, որ դրվում է մարդկանց եւ գործատուների վրա։ Շատ լավ, շնորհակալություն։ Սա ուղղակի տեղեկատվության կարգով որոշումներից մեկը գրավոր ընթացակարգով արդեն ընդունվել է։ Մյուսը նախագիծը պատրաստ է եւ գրավոր ընթացակարգով էլի նախագիծը պատրաստ լինելուն պես էլի կընդունվի եւ մենք այսօր ուղղակի տեղակ պահեցինք մեր հայրենակիցներին, որ այսպիսի որոշումներ են կայացվելու։ Այժմ անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը, քննարկում ենք հարց համար 46-ը Արցախի նախադպրոցական տարիքի երեխաների ամանորյա աջակցության միջոցառումը հաստատելու մասին հարցը զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ։
Միջոցառումը աջակցության միանվագ ծրագիր է նախաամանորյա միջոցառման շահառու են հանդիսանում նախադպրոցական տարիքի Արցախում գրանցված երեխաները, մասնավորապես 2015 թվականի հունվարի 1-ից հետո ծնված երեխաները, աջակցության չափը կազմում է յուրաքանչյուր երեխայի հաշվարկով 20,000 դրամ, աջակցությունը նախատեսվում է տրամադրել մինչև ամանորը հաջորդ շաբաթվա ընթացքում Հայ Փոստի եւ Արցախ Փոստի բաժանմունքներում կապված քաղաքացիների գտնելու վայրից։ Իդեպ նաև ցանկանում եմ այս միջոցառման գաղափարի համար շնորհակալություն հայտնել մեր նախարարության աշխատակիցներին, քանի որ գաղափարը ծնվել է նրանց առաջարկով եւ միջոցառումը ամբողջությամբ ֆինանսավորվում է պարգևավճարների եւ աշխատավարձի հավելավճարների ամբողջ ֆոնդով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Հարցեր։ Իմիջայլոց ուզում եմ ասել, որ հասկանալի պատճառներով այս տարի ամանորյա միջոցառումներ չեն լինի, բայց կարծում եմ պետք է առավելագույնը անել, որ երեխաները չզրկվեն ամանորյա միջոցառումներից եւ պետք է ինչքան էլ դժվար է ես ինչքան տեղեկացա ամանորյա ներկայացումներ կլինեն մեր թատրոններում եւ դա շատ կարեւոր է եւ պետք է խրախուսել պարոն Դումանյան, որպեսզի երեխաների ամանորը, այսինքն մենք պատշաճ ձևով հնարավորություն տանք, որպեսզի տեղի ունենա եւ սա շատ կարեւոր ուղղություն է։ Հարգելի գործընկերներ, առիթից օգտվելով ես ուզում եմ նաեւ մենք ամփոփենք, թե այս ընթացքում Արցախի մեր հայրենակիցների եւ ընդհանրապես Արցախի բնականոն կյանքի վերականգնման համար ինչ միջոցառումներ ենք այս ընթացքում իրականացրել։ Առաջինը Արցախում հաշվառված քաղաքացիների աջակցության ծրագիրը, որից օգտվում է շուրջ 87,000 շահառու եւ կառավարությունը այս նպատակով հատկացրել է 6.4 միլիարդ դրամ։ Հաջորդ միջոցառումը Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող համայնքների բնակիչների աջակցության ծրագիրը, այստեղ մենք ունենք ավելի քան 2000 շահառու, կառավարությունը հատկացրել է մոտ 600 միլիոն դրամ, Արցախում դեկտեմբեր ամսվա կենսաթոշակները եւ նպաստները վճարելու նպատակով Արցախի կառավարությանը գումար հատկացնելու մասին որոշում ենք կայացրել, որի շրջանակներում հատկացրել ենք շուրջ 940 միլիոն դրամ, Արցախում պետական աշխատողների դեկտեմբեր ամսվա աշխատավարձերը վճարելու նպատակով Արցախի կառավարությանը գումարի հատկացում, այս նպատակով հատկացրել ենք մոտ 3.1 միլիարդ դրամ եւ Արցախի բնակչության վերջին 3 ամսվա կոմունալ վճարումների ամբողջական անհատույց հատուցում Արցախի կառավարության հետ համատեղ այս նպատակով հատկացրել ենք շուրջ 1 միլիարդ դրամ։ Միաժամանակ հարկ եմ համարում նշել, որ բացի վերոնշյալ ծրագրերից, որոնք իմ նշած ճանապարհային քարտեզի շրջանակում են, այսինքն այս բոլոր որոշումները առնչվում են իմ հրապարակած նոյեմբերի 18-ին ճանապարհային քարտեզի հետ, կառավարությունը հաստատել է եւս 8 միջոցառումներ, որոնք ընթացքի մեջ են եւ որոնց իրականացման վերաբերյալ հաշվետվությունները կներկայացվեն առաջիկայում այդ 8 միջոցառումները եւս ճանապարհային քարտեզի շրջանակներում են, այստեղ երևի առանձնահատկությունը այն է, որ այդ միջոցառումների շահառու են հանդիսանում, մի քանի միջոցառումների շահառու են հանդիսանում ոչ միայն Արցախի բնակիչները, բայց նաև բավական մեծ չափով նաև Արցախի բնակիչներն են միջոցառման շահառու հանդիսանում եւ ես ուղղակի ցանկացա այս տեղեկատվությունը բարձրաձայնել, որովհետեւ դրա հետ կապված գուցե մենք այս կայացած որոշումների հետ կապված, այսպես ասած, շատ լայն տեղեկատվություն չենք տարածում, նաև նկատի ունենալով, որ այս ամեն ինչը մեր պարտականությունն է եւ դրանից դա շատ թմբկահարելու անհրաժեշտություն չկա, բայց մյուս կողմից այս պայմաններում հնչում են հարցեր կամ փորձ է արվում ստեղծել տպավորություն, թե Արցախին մենք հոգսերի հետ միայնակ ենք թողել։ Խնդրեմ, պարոն Քերոբյան։
Իմիջայլոց այսօր չզեկուցող հարցերի մեջ կար Արցախում գործող արտոբակոյին մաքսային եւ հարկային արտոնություններ տալու հարցը եւս, բայց ընդհանուր առմամբ ես ուզում եմ ասել, որ մենք հիմա մեր Արցախի գործընկերների հետ աշխատում ենք, որպեսզի Արցախում բիզնես կորցրած մարդկանց բիզնեսները հնարավորինս արագ վերականգնենք եւ միջոցառումների շարք ունենք, իրենց իդենտիֆիկացնելու եւ հնարավորինս արագ իրենց հնարավորություն ընձեռնելու վերսկսել իրենց բիզնեսը, աշխատատեղեր բացել եւ այլն։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Արաքելյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, հավելում եմ ձեր նշած միջոցառումների, կուզենայի նաև տեղեկացնել, որ բացի Արցախից մենք ունենք նաև ճանապարհային քարտեզի մեջ նշված մեկ միջոցառում, մասնավորապես Հայաստանի Հանրապետության տարածքում պատերազմի հետևանքով որոշակի ավերածությունների արդյունքում տուժած բնակավայրերում մարդկանց կացարաններին է վերաբերում, այդ միջոցառումը մասնավորապես Սյունիքի մարզում էր հիմնական շահառուները, բոլոր շահառուները, ովքեր որ մարզպետարանի միջոցով գույքագրվել են, դիմել են եւ արդեն ամբողջությամբ ստացել են համապատասխան փոխհատուցումները։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, նաև ուզում եմ հետևյալը ասել, տեղյակ եք, որ Սյունիքի մարզում ներկայումս տեղի են ունենում սահմանային կետերի տեղորոշման աշխատանքներ եւ այդ տեղորոշման աշխատանքները ունեն որոշակի նրբություններ եւ որոշակի բարդություններ, բայց մեր համոզմունքն այն է, որ այդ աշխատանքը պետք է տեղի ունենա եւ այդ աշխատանքը անհրաժեշտ է Սյունիքի եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության անվտանգության ապահովման տեսանկյունից, ամեն դեպս մեր դիրքորոշումը եւ այդ թվում պաշտպանության նախարարության դիրքորոշումը այն է, որ մենք այս գործունեությամբ, որոնք կարող են ամենատարբեր մեկնաբանությունների տեղիք տալ, ավելացնում ենք Սյունիքի անվտանգության երաշխիքները եւ Սյունիքի անվտանգության եւ Հայաստանի անվտանգության երաշխիքների նոր համակարգ ենք ձևավորում։ Իհարկե այնտեղ կարող են երկու բնակավայր ունենք, որոնց հետ կապված կարող են ծագել որոշակի հարցեր, մեկը Սյունիքի մարզի Որոտան համայնքի մասին է, գյուղի բնակավայրի մասին է, երկրորդը Շուռնուղ բնակավայրի մասին է, որտեղ կան որոշակի սահմանային հարցեր, որոնց շուրջ ամենօրյա աշխատանք է տեղի ունենում եւ այդ հարցերը կարող են որոշակի ցավոտ իրավիճակների բերել, բայց ես նաև ուզում եմ հավաստիացնել, որ բոլոր այն պարագաներում, եթե մեր քաղաքացիների շահերի տեսանկյունից որոշակի հարցեր կառաջանան, կառավարությունը լիարժեքորեն եւ միարժեքորեն համարժեք փոխհատուցումներով հանդես կգա եւ մեր քաղաքացիների շահերը լիարժեք կլինեն պաշտպանված եւ այս առումով ուզում եմ խնդրել նաեւ իմիջայլոց այս համատեքստում շատ մեծ է տեղեկատվական արտահոսքը, որովհետև ասենք մի դեպքի, օրինակ մենք երեք այսպես նայեցինք մի դեպքի վերաբերյալ կարող են լինել ասենք օրինակ հարյուրավոր հրապարակումներ, այսպես ասած տարբեր ռակուրսներով եւ տարբեր դրվագներով։ Այսինքն մի դեպքի վերաբերյալ կարող են լինել հարյուրավոր հրապարակումներ եւ այդ հարյուրավոր հրապարակումներից համապատասխան մասշտաբային տպավորություն ստեղծվի։ Ելի ուզում եմ կրկնել, որ Սյունիքի եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ընդունված ճանաչված տարածքից ոչ մի միլիմետր զիջման մասին խոսք չի եղել եւ չի կարող լինել։ Մյուս կողմից սա չի նշանակում, թե այս process-ները պետք է համարել սահմանների դեմարկացիա եւ սահմանների դելիմիտացիա, դրանք բոլորովին տարբեր հարցեր են։ Այս փուլում տեղի է ունենում սահմանային որոշակի կետերի տեղորոշում, որի նպատակը, օպերատիվ նպատակը անվտանգության ապահովումն է, այսինքն այդ տեղորոշումները իրականացնել այնպես, որ անվտանգության որոշակի համակարգ գործի եւ այդ անվտանգության համակարգը լինի գործուն։ Եվ սա արվում է, ելի կրկնում եմ, անվտանգությունը ապահովելու համար։ Իհարկե մենք ունենք նոր իրավիճակ եւ այդ նոր իրավիճակը, նոր իրադրություն եւ այդ նոր իրադրությունը նոր որոշակի էմոցիաներ է առաջացնում, բայց ելի եմ ասում, մենք պետք է
մաքսիմալ հանդարտ այս փուլը հաղթահարենք, որպեսզի արձանագրենք անվտանգության այն նոր համակարգի լիարժեք գործունեությունը, որը մենք այսօր կառուցում ենք, ստեղծում ենք կամ արդեն իսկ տեսականորեն ստեղծել ենք, մնում է դա գործնականում իրականություն դարձնել։ Այսօր ես առավոտյան նաև քննարկում եմ ունեցել Հայաստանի սահմանապահ զորքերի հրամանատարի հետ, տվել եմ կոնկրետ հանձնարարականներ եւ թե ինչպես մենք այս process-ը կառավարենք, որպեսզի հնարավորինս սահուն ընթանա եւ մեր քաղաքացիների շահերը մաքսիմալ պաշտպանված լինեն։ Այդ թեման նաև փոխվարչապետի հետ ենք քննարկում, պաշտպանության նախարարի հետ, ազգային անվտանգության ծառայության տնօրենի, գլխավոր շտաբի պետի հետ եւ ելի իմ կոչը եւ խնդրանքը այն է, որ մենք այսինքն այդ իրողություն լինելու է մի դեպքի վերաբերյալ կարող են լինել հազարավոր հրապարակումներ 4 դեպքի վերաբերյալ կարող են լինել 4000-ավոր հրապարակումներ, բայց դա չի նշանակում, թե մենք գործ ունենք 4000 կամ 5000 կամ 10000 տարբեր դեպքերի հետ։ Մենք հստակ գիտենք, ընդ որում սանտիմետրի ճշգրտությամբ գիտենք, թե որտեղ է որ մենք կարող ենք խնդիր ունենալ, ընդ որում նախնական կոմունիկացիա մեր մոտ եղել է խորհրդակցություն դեռ 10 օր առաջ եւ եղել է հանձնարարական, որ նախնական կոմունիկացիա արվի այդ հատվածների բնակիչների հետ եւ նրանց մանրամասն տեղեկատվություն տրվի, թե ինչ process է տեղի ունենում, ինչ նպատակով է տեղի ունենում եւ որ ամենակարևորն է քաղաքացիների հնարավոր գույքային վնասները կառավարությունը ամբողջությամբ եւ լիարժեք կփոխհատուցի։ Սա որպես արձանագրում, այժմ ես առաջարկում եմ, որ քվեարկության դնենք հարց համար 46-ը, որ վերաբերվում էր Արցախի նախադպրոցական տարիքի երեխաների ամանորյա աջակցության միջոցառումը հաստատելու համար։ Մենք երեխաներին 20000 դրամ շոկոլադի գումար ենք հատկացնում, այսինքն ձմեռ պապիկ ավելի ճիշտ։ Ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 24-ը Երևան քաղաքի Մամիկոնյանց եւ Արամ Խաչատրյան փողոցներին հարակից տարածքների նկատմամբ հանրության գերակա շահ ճանաչելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Սույն նախագծով նախատեսվում է Երևան քաղաքի Արաբկիր վարչական շրջանում Մամիկոնյանց եւ Արամ Խաչատրյան փողոցները միացնող ճանապարհահատվածի կառուցում։ Ճանապարհաշինական ծրագիրն իրականացնելու համար անհրաժեշտ է տարածքի նկատմամբ ճանաչել հանրային գերակա շահ։ Նախատեսված ճանապարհահատվածի կառուցմամբ զուգահեռ տրանսպորտային հաղորդակցությունով հնարավորինս կթեթևացվի Կոմիտասի պողոտայի երթևեկությունը, ինչպես նաեւ կբարելավեն թաղամասի տարհանման ելքերը։ Կառուցվելիք ճանապարհահատվածն անցնում է կառուցապատված հատվածով, հատում է նախկին երկաթգիծը։ Վերականգնվող տեղամասի երկարությունը մոտ 0.265 կիլոմետր է։ Ճանապարհի սկիզբը սկսում է Մամիկոնյանց փողոցից դեպի Մամիկոնյանց 49 նորակառույց շենքի բակ տանող հատվածից, հատում է նախկին երկաթգծի ճանապարհը եւ միանում է գործող Արամ Խաչատրյան փողոցի սկզբնամասին։ Հավելեմ, որ այս ճանապարհը շատ կարևոր նշանակություն կարող է ունենալ Արաբկիրի համար, որովհետև այն գերծանրաբեռնված Կոմիտասի պողոտայի համար իրոք կարող է հանդիսանալ որպես այլընտրանքային ճանապարհ։ Շնորհակալ եմ, խնդրում եմ հաստատել։ Խնդրեմ հարցեր։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման հաստատմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 32-ը Հայաստանի Հանրապետության 2020 թվականի պետական բյուջեում վերաբաշխում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի դեկտեմբերի 26-ի 1919 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյան։ Խնդրեմ, պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ,
Սույն նախագծով առաջարկում է Հայաստանի Հանրապետության համայնքների տնտեսական եւ սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում 2020 թվականին հավանության արժանացած եւ իրականացված կամ իրականացման փուլում գտնվող Հայաստանի Հանրապետության 116 համայնքների թվով 150 ծրագրերի համար պետական բյուջեից 3 միլիարդ 643 միլիոն դրամ հատկացնել։ Սա կարևոր է նրանով, որ տարեվերջին մենք կարողացել ենք շինարարական աշխատանքների ավարտական փուլին հասցնել, նաև ֆինանսական հավելյալ միջոցներ ներգրավելով փորձում ենք ֆինանսները հասցնել կապալառու ընկերություններին։ Պետք է նշեմ, պարոն վարչապետ, որ այս տարի 2020 թվականի բյուջեով նախատեսված է եղել շուրջ 10 միլիարդ սուբվենցիոն ծրագրերի համար, բայց մեր կատարած աշխատանքը չնայած ծանր տարուն 4.5 միլիարդով գերազանցել է նախատեսված գումարը։ Սա նաև ենթադրում է, որ եթե պետական բյուջեի հատկացումը կազմում է 14.5 միլիարդ դրամ, այն պետք է կրկնապատկել, քանզի գումարի մի հատվածը համայնքների միջոցներով կամ մասնավոր անձի տրամադրած միջոցների հաշվին է։ Ըստ էության կարող ենք արձանագրել, որ 2020 թվականին մենք կարողանում ենք ավարտին ֆինանսավորմանը հասցնել շուրջ 29 միլիարդ դրամի սուբվենցիոն ծրագրեր։ Շատ լավ, հարցեր համեցեք, պարոն։ Ուղղակի ուզում եի հավելել, պարոն վարչապետ, որ չնայած որ այս տարի ունեցել ենք բավականին ծանր տարի եւ կորոնավիրուսի հետ կապված եւ պատերազմական իրավիճակի հետ կապված, այնուամենայնիվ համեմատած 2019 թվականին սուբվենցիոն ծրագրերի ծավալները աճել են եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ այս ծրագրերը իրականում գնալով տարի պետք է ավելանան եւ քանակապես եւ որակապես, եթե չեմ սխալվում, նախորդ տարվա համեմատ մոտավորապես 5-6 միլիարդի արդեն ավել ծրագիր ենք իրականացրել այս տարի, նախորդ տարվա համեմատ, եւ հուսով եմ, որ այս աճողական տեմպը, կրկնում եմ, եւ քանակական եւ որակական առումով շարունակվելու է։ Շատ լավ, այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ նաև, որ առողջապահության նախարարը մեզ տեղեկատվություն տա նոր տիպի կորոնավիրուսի շուրջ ստեղծված իրադրության վերաբերյալ, ինչպիսի իրադրություն ունենք, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Այսօր առավոտյան տվյալները հետևյալն են, 3 օրվա ընթացքում ունեցել ենք 702 նոր դեպք, կատարված 2743 հետազոտությունից, ընդհանուր դեպքերի թիվը կարիք չկա նշելու 156,000 է արդեն, բայց որպես հիմնական խնդիր դիտարկելով հիվանդների բուժօգնությունը կարող եմ ասել, որ արդեն մոտ 2 շաբաթ է որևէ պացիենտ չունենք, որ սպասում է տանը հոսպիտալացման, այդ թվում հենց այսօր, այսինքն բոլորը ստանում են պատշաճ բուժօգնություն, ավելին մենք արդեն ինչպես առաջի ալիքի ժամանակ ամռան վերջին սկսել ենք որոշ հիվանդանոցներ վերադարձնել իրենց բնականon գործունեությանը, իհարկե միշտ պատրաստ լինելով նորից կորոնավիրուսով զբաղվելու։ Այդ տրամաբանությամբ հետևում ենք զարգացումներին, նորից կոչ ենք անում պահպանել հակահամաճարակային կանոնները, քանի դեռ այլ տարբերակ այս հիվանդության դեմ պայքարի չունենք։ Հաշվի առնելով, որ հիմա մարդիկ ավելի շատ են լինում փակ տարածքներում եւ ավելի քիչ են այդ տարածքները օդափոխվում, ռիսկը այս շրջանում ավելի մեծ է կրկնակի աճի վարակների, հետեւաբար զգոնության հավելյալ ջանքեր պետք է բոլորս գործադրենք ու տեսնենք, թե ինչպես ենք այս ձմեռային սեզոնը, որը սովորաբար նորից եմ կրկնում, ակտիվ է լինում սուրշնչառական վարակների համար անցկացնում։ Շնորհակալ եմ շատ, պարոն Թորոսյան, ես ուզում եմ նաև կրկին հետևյալ ընդգծումը անել, որ այնուամենայնիվ փորձը ցույց տվեց, որ այսպես ասած երկրորդ ալիքին, եթե հաշվի առնենք նաև, որ այն զուգորդվեց պատերազմի հետ, ըստ էության Հայաստանի Հանրապետությունը երկրորդ ալիքին շատ ավելի լավ էր պատրաստված
Եվ ես ուզում եմ ընդգծել հետևյալը, որ միջազգային օրինակ առաջին ալիքի ժամանակ շատ էին հնչում քննադատություններ, ինչքան էլ պարզավոր քննադատությունների մի մեծ մասը քաղաքականացված էր այն մասին, որ մեզ օրինակներ էին բերում կոնկրետ ցույց էին դնում տարբեր օրինակներ ցույց տալու համար, թե տեսեք ինչքան վատ է Հայաստանում կառավարվում կորոնավիրուսի դեպքերը, բայց մենք պետք է արձանագրենք, որ ըստ էության մեր կանխատեսումը իրականությունը դարձավ, որ այստեղ երկրները ըստ էության լինելու են մոտավորապես նույն իրավիճակում եւ դա ընդհանրապես ժամանակի եւ ժամանակացույցի հարց է։ Օրինակ կային երկրներ, որոնք երբ որ մենք ամենապիկի վրա էինք, ըստ էության զրոյական վիճակ էր իրենց մոտ կորոնավիրուսի, հիմա այնտեղ թվերը բոլոր թվերով մեզնից արդեն անցել են թվերի մի մասով, ցավոք սրտի, մյուս մասով կանցնեն անխուսափելիորեն եւ այս տեղեկատվությունը նույնպես մեր հանրությունը պետք է իմանա, որովհետեւ այն ժամանակ բնականաբար երբ որ բոլորի ուշադրությունը կենտրոնացած էր այդ խնդրի վրա, բոլորը դրա մասին էին խոսում, քննարկում, իսկ հիմա երբ որ իրադրությունը փոխվել է եւ ըստ էության մեր կանխատեսումը միջազգայինորեն իրականություն է դարձել, դրա այդ թեմայի վրա առանձնապես ուշադրություն դարձնող չկա, ես այն ինչի եմ ասում, որպեսզի մենք նաև այս առումով կարողանանք կոմունիկացիա իրականացնել։ Համեցեք պարոն Թորոսյան։ Մի բան էլ հավել եմ պարոն վարչապետ, ի ապացույց նրա, որ մեր համակարգը եւ մեր ընդունած որոշումները այնուամենայնիվ ճիշտ են եղել, դա մահացության թիվն է կորոնավիրուսային հիվանդությունից, որը շատ ցածր է, մոտավորվում է մոտավորապես 1.5%-ի շրջանակներում, ուզում եմ հիշեցնել, որ հենց էպիդեմիայի սկզբներում այդ թիվը հաճախ մեզնից շատ զարգացած երկրներում, այսքան մեծ հնա մարդաշնչող ունեցող երկրներում եւ լավ համակարգեր տատանվել է օրինակ 7-8 մինչեւ 10%-ի շրջանակներում։ Ներողություն, որպեսզի ճշգրտենք, մեր թիվը ցածր է միջազգային միջինից։ Մեր թիվը միշտ ցածր է եղել, այսինքն նույնիսկ այդ վատ ժամանակները երբեք չի անցել 2%-ից, բայց հիմա ավելի ցածր է, որովհետև հայտնաբերելիությունը եւ տեստերի հնարավորությունները աճելով մենք նաեւ շատ ենք հայտնաբերել եւ այդ թիվը դրանով է հաշվարկվում։ Իհարկե ուրիշ երկրներում էլ է իջնում, որտեղ իրանք էլի վերջո պատրաստվեցին, բայց մենք ավելի արագ ենք պատրաստվել այս ամեն ինչին, թե գարնանը, թե ամառվա ընթացքում, թե մինչ օրս։ Հետևաբար դա շատ կարևոր ցուցանիշ է եւ միայն այդ մեծ թվով չի որ որոշվում է թե երկիրը ինչքանով է լավ տարել այս մարտահրավերը կամ դիմագրավել, խոսքը ընդհանուր թվի մասին է, թե ինչքան հիվանդ ենք ունեցել, այլ ինչքան փրկված հիվանդ ենք ունեցել, որը որ մենք շատ լավ դիրքերում ենք։ Համեցեք պարոն։ Շնորհակալություն պարոն վարչապետ։ Ուզում եի ուղղակի նշել, որ ընդհանուր առմամբ կորոնավիրուսի դեմ պայքարի այն գործիքակազմը, որը մենք կիրառել ենք, հիմնականում կարելի է ասել արդեն պայքարը սկսելուց 1.5-2 ամիս հետո հիմնական ուղղությունը կենտրոնացում է եղել է բուժական հատվածի վրա, հնարավորինս ավելի ոչ իմպերատիվ գործիքներով փորձել զսպել նաև ունեցել ենք նաև այդպիսի քաղաքականություն, ինչպիսին են օրինակ դիմակները, զսպել տարածման արագությունը, որովհետև տարածումը բացառել ուղղակի անհնար է եղել եւ ուզում եմ հատուկ շեշտել մեր բժիշկների դերը եւ ընդհանուր առմամբ առողջապահության նախարարության եւ առողջապահության նախարարի անձամբ դերը այս ամբողջ process-ում, ովքեր որ եւ պատերազմի ընթացքում պայքարել են փաստացի երկու ուղղությամբ եւ կորոնավիրուսի դեմ եւ պատերազմական գործողությունների հետևանքով առաջացած խնդիրների դեմ եւ կարող եմ ասել, որ հնարավոր լավագույն աշխատանքն են կատարել եւ պետք է հատուկ շնորհակալություն հայտնենք իրենց։ Այո, լիարժեք կիսում եմ ձեր կարծիքը, պարոն Ավինյան, եւ ուզում եմ ընդգծել նաեւ հետեւյալը, հարգելի գործընկերներ, բնականաբար մեր այսօրվա ամենահրատապ խնդիրը շարունակում է մնալ մեր գերեվարված հայրենակիցների վերադարձի եւ անհետ կորածների
գտնվելու վայրը եւ ճակատագիրը հայտնաբերելու գործընթացը ես ուզում եմ ասել հետեւյալը, որ կառավարությունը ամենօրյա ռեժիմով աշխատում է այդ ուղղությամբ, ուղղակի այստեղ կան հարցեր, որոնց հրապարակայնությունը, որոնք անհամատեղելի են հրապարակայնության հետ, այսինքն ինչքան շատ հրապարակային լինի, այնքան ավելի կդժվարանա եւ վնաս կտա միայն գործին։ Մենք ունենք մի ցավալի գործընթաց, որի մասին հրապարակային խոսելը ոչ թե վնասակար է, այլ ուղղակի շատ ծանր է, բայց այնուամենայնիվ հարկ եմ համարում նաև խոսել այդ մասին։ Մենք ունենք մարմինների նույնականացման գործընթաց ԴՆԹ տեստերով եւ ուզում եմ նաև տեղեկացնել, որ այդ գործընթացը արագացնելու համար առողջապահության նախարարությունը ձեռք է բերել համապատասխան սարքավորման երկրորդ հոսքագիծը, որը արդեն ճանապարհին է, եւ մենք սպասում ենք, որ առաջիկա օրերին այն կհասնի Հայաստանի Հանրապետություն եւ կսկսի գործարկվել։ Այսինքն ձեռքբերումը փաստացի արդեն տեղի է ունեցել եւ մենք այսօր սպասում ենք, որ այո, պարոն վարչապետ, ընդհանրապես թողունակության բարձրացումը պատերազմի հենց առաջի օրերից էլ իրականացվել է, սկսած նրանից, որ 24 ժամյա գրաֆիկով ենք սկսել աշխատել, հավելյալ որոշ ձեռքով կատարվող գործողություններ ավտոմատացրել ենք, վերջացրած լրիվ նոր երկրորդ զուգահեռ հոսքագիծ ունենալուն, հոսքագիծը ճանապարհին է, մոտորերս կլինի Երևանում, կտեղադրվի, կգործարկվի եւ որոշ փոքր վերապատրաստում էլ կանցկացվի հանձնակազմի, ինչը թույլ կտա կրկնապատկել մեր հզորությունները, նաև դրան զուգահեռ այդ իմ ասած թողունակության մեծացման այլ գործընթացներ են արվում, ծրագրային ապահովման, կրկին որոշ ձեռքով կատարվող process-ների ավտոմատացման, ուզում եմ եւս մեկ անգամ շեշտել, որ դա միամոմենտ եւ շատ པարզ գործընթաց չէ, շատ բարդ բազմակոմպոնենտային գործընթաց է, դրանով է պայմանավորված դանդաղությունը, ես դրան կանվանեի թվացial դանդաղություն, որտեղ թվերով մենք շատ մեծ ծավալ ենք իրականացրել, մոտավորապես մեր գործող թվերից օրական մինչ պատերազմյան մոտավորապես մի 10 անգամ ավել արվում հետազոտություններ, քան մինչև դա։ Շնորհակալություն։ Մի խնդրել եմ ուզում անդրադառնալ, պարոն Թորոսյան, մենք ցավոք ունեցել ենք մի քանի դեպքեր, երբ որ նույնականացումը հետագայում պարզվել է, որ այդքան էլ ճշգրիտ չի իրականացվել, բայց նաև եթե ես չեմ սխալվում, դա ոչ թե, այսինքն այդպիսի դեպքերը նույնպես կանոն են համարվում, այսինքն այնպես չի, որ մենք բարձր որակով չենք անում, դրա համար չի, այդպես աշխարհում լինում են այդպիսի դեպքեր, ցավոք սրտի։ Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, իմ իմացած հիմնական մի քանի այդ իրոք մի քանի դեպքերը ավելի շատ շտապելու արդյունք են, ոչ ԴՆԹ-ով նույնականացնելու, այսինքն եղել է վիզուալ նույնականացում, որից հետո ԴՆԹ-ն այնուամենայնիվ անելուց հետո պարզվել է, որ այդ վիզուալ նույնականացումը այդքան էլ ճիշտ չէր, դրանով է պայմանավորված եղել սխալը, ոչ թե բուն ԴՆԹ-ի սխալով, որտեղ եթե մենք 100%-անոց համընկնում չենք ունենում, մենք չենք ասում, որ դա այո նույնականացված է։ Շատ շնորհակալ եմ պարզաբանման համար, որովհետև հարազատներից, ընտանիքի անդամներից ահազանգել էին, որ այսպիսի խնդիրներ են նաև ծագում եւ ձեր հրապարակային պարզաբանումը կարևոր է, որպեսզի մենք ավելի լավ պատկերացնենք իրավիճակը։ Շնորհակալ եմ հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված։